Սա շարունակությունն է վերջի 2.5 տարվա հետապնդումների ռազմական գործիչների նկատմամբ։ Նպատակը արժեզրկել Արցախյան հաղթանակները եւ Արցախի հաղթանակատարներին, որի միջով անցել են Սերյան Օհանյանը, Յուրի Խաչատուրովը եւ այսօր հերթը իմ հորինն է, Սիսական ճակատի հրամանատար Աշոտ Մինասյանը։ Այսինքն հասկում հասցրել եք ձեր հորը տեսնել, ինչպիսի վերաբերմունք կա կարծիք ունի իրեն առաջադրված մեղադրանքի հետ։ Չեմ հասցրել տեսնել։ Իսկ դուք չեք զրծել հարամասով տեսնել։ Չէ, չեմ զրծել։ Իսկ ինչ պահանջ ուներ ձեր հայրը։ Որս պահանջը պատասխանատվության ենթարկել Դավաճան, Արցախը վաճառած, Արցախի 80%-ը վաճառած Նիկոլ Փաշինյանին։ Վստահ եմ, որևէ հետապնդելի քրեական բաժնի առար չի կատարել։ Դուք որտեղ եք եղել պատերազմի ժամանակ, տեղ եկել, որ դուք էիք մեկնել։ 16 թվականին եղել եմ Մատաղիսի դիրքերում, վերջին օրերին եղել եմ Հարավում Ֆիզուլիում։ Իսկ ճիշտ է, որ ձեր հայրը ձեզ մահապարտի հանձնարարություն էր տվել այնտեղ, որտեղ որ դուք երեկով էիք։ Եկեք չմեկնաբանենք։